Ամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մարամասները idealsystem.am։ Շնորհակալություն, պարոն Լովանսյան, մենք որպես քաղաքական թիմ մեր պարտավորություններ ունենք եւ ծրագրել ենք, որ համապարփակ առողջապահության ապահովագրությունը պետք է մինչեւ 27 թվականը ներդրված լինի։ Եվ մենք 23-ին ասցինք, որ կդնենք 24-ին, հիմա արդեն 25-ն է եւ չենք անում այդ ուղղությամբ քայլեր։ Մենք խնդիր կունենանք ձախողելու այդ ծրագիրը եւ մեր քաղաքացիներին մեր պատասխանատվության խնդիրը կառաջանա։ Այս իմաստով առնվազն ես գտնում, որ պետք է գոնե առաջի փուլ նախատեսել 25 թվականին, որպեսզի հետո կարողանանք մենք 26-ին առնվազն մենք նախատեսել ենք 100% ապահովագրել մինչև 27 թիվ, բայց գոնե 50% կարողանանք այդ ապահովագրությունը ծածկել, որ նաև մեր քաղաքացիները տեսնեն, որ կառավարությունը իսկապես իր ծրագրին հետամուտ է եւ մեր վարկանիշի առումով մենք խնդիր չունենք։ Այս իմաստով դուք զբաղեցնեք քաղաքական պաշտոն եւ կարծում եմ, որ ձեր մաս պատասխանատվությամբ պիտի մեզ օգնեք, որ հասկանանք, եւ հանրության օգնեք, որ հասկանանք ինչ խնդիր ունենք, որ դա չենք անում։ Եթե ֆինանսական խնդիրներ կան, միգուցե նաեւ պետք է միջազգային կազմակերպություններին դիմենք, ֆինանսավորում ստանանք, սկսենք, մինչեւ որ մեր հնարավոր ռիսկերը գնահատելով, որպես ֆինանսների նախարար դուք ինքդ եւ համակարգը այլևս կարձագանքի հաշվարկված։ Ես հասկանում եմ, որ ռիսկեր կան, հասկանում եմ, որ դժվար է ֆինանսական այս իրավիճակում ամբողջ ծավալը ծածկել, բայց սկսել, առաջին փուլը սկսել, կարծում եմ դա կարևոր կլինի եւ նաեւ վստահությունը կբարձրանա մեր հանրության, մեր քաղաքականության նկատմամբ։ Խնդրում եմ ձեր մոտեցումը այս հարցերի շուրջ։ Պարոն Բագրասյան, իրականում իհարկե լավ կլիներ, որ ամեն ինչ լիներ, բայց ինչպես գիտեք, բյուջեի փաստաթուղթը դա մի շատ բարդ process է, որտեղ հաշվի են առնվում հազարավոր հանգամանքներ, թե ֆինանսական, թե քաղաքական, արդյունքների, արդքի, դրա սպասարկման վերաբերյալ։ Եվ վերջում այդ ամեն ինչը իրար հետ համադրելու հետևանքով ստանում ենք մի փաստաթուղթ, որը համարում ենք հնարավորինս բալանսավորված, այսինքն ինքը փորձում է բալանսավորել բոլոր հնարավոր հարցերը, այդ թվում կառավարության ծրագրով տրված խոստումները, եւ այս պահին եկել ենք մի այդ, այսինքն բալանսային կետը կանգնել է այս կետի վրա։ Երբ որ այդ հնարավորությունը, այդ բալանսը փոխվի, այդ ժամանակ դա էլ կփոխվի։ Եվ քանի որ մենք նաև պաուստային ֆոնդ ենք ունենալու բավականին մեծ, կարծում եմ, որ երբ որ զգանք, որ կառավարությունը զգա, որ եկել է ժամանակը դա անելու, դա տեղի կունենա։ Այսինքն, եւ մի բան էլ կարաչարկեմ հաշվի առնել, էլի չմոռանանք, որ 2025 թվականի բյուջեով մենք արդեն իսկ բավականին բարձր դեֆիցիտի մակարդակ ենք պլանավորել 5.5%-ի, եւ ես հասկանում եմ, որ տարբեր ոլորտային քննարկումներ ունենալուց մեր բազմաթիվ գործընկերներ, տարբեր շահառու խմբեր, հասարակության կուզենային տեսնել այս կամ այն ուղղությամբ ավելացումներ, բայց պետք է հասկանանք, որ այդ ավելացումները տեղի ունենալու դեֆիցիտի ավելացման կամ հարկերի ավելացման հաշվին, կամ մեկ այլ ոլորտում ծախսերի նվազեցման հաշվին։ Այսինքն մենք ամեն տեղ այնքան ենք ծախսերը նվազեցրել հնարավոր, որ հետո անդրադարձել ենք մեր աշխատավարձերին։ Հիմա պետք է այս ամեն ինչի, այս լույսի ներքո նայենք այս հարցերին, ես կարծում եմ, եւ ես չգիտեմ, այսինքն չեմ ուզենա, որ որևէ տպավորություն լինի, որ որևէ մեկը կառավարությունում դեմա, որ Հայաստանում առողջության համապարփակ ապահովագրություն լինի, այդտենց բան գոյություն չունի։ Արձագանք ունեք, համեցեք։ Պարոն Լավանսյան, իհարկե բոլորն են ուզում, վստահ են, որ
caravanțiunul, bolul nahanza hantin, vor mecor araj, lini, bai stesec. Meng petca, ger care vor hamaren, aroșa pahuțiune. Asta meng, ierec volor tarnvaza, aroșa pahuțiune, cartuțiun, e bana, pașpanuțiun, țancața spetuțian, ger care vor hantirne. Ima baiți, iată meng aroș hasara cu țiun și unenang, în mâna sa ce cu stăcenel nelu. Ima meng aroșa pahuțiune. Այսօր հետաձգում ենք այս կարևորագույն փաստաթուղթը, համապարփակ ապահովագրությունը ամենակարևոր խնդիրն է իմ տպավորությամբ, իմ կարծիքով, չեմ ասում, որ դա իմ կարծիքը ամենաճիշտն է, բայց ես կարծում եմ, որ համար մեկը պետք է դա լինի, որովհետև եթե մենք կանխարգել ենք սպասվող հիվանդությունները, շատ ավելի արդյունավետ կլինի, եւ այս ծրագիրը կոչված է հենց կանխարգելելու, քան որ մենք հետո 27 թվականին կրկնակի միջոցներ ներդնենք, մի մասը այն, որ արդեն կորցրել ենք, որոնք արդեն տարբեր հիվանդություններով խնդիրներ ունեն, եւ նոր անդրադառնանք սա կապիտալ ծախսերից, մենք միգուցե մի որոշ թիվ կարողանանք 25 թվականին տեղափոխել այս ուղղությամբ, որովհետեւ հնարավոր չի եղել տարի, որ մենք կապիտալ ծախսերը 100%-ով հասցնենք իրականացնել։ Եթե մենք ճիշտ հաշվարկ անենք, կարող ենք այդտեղից միջոց խնայել եւ սկսել ծրագիր առնվազն։ Սա իմ կարծիքն է եւ խնդրում եմ, որ կառավարությունում այս կարծիքը քննարկման տեղ ունենա։ Շնորհակալություն։